Սիրելիներ, շատերդ լսած եք Բողոս Առաքյալի մասին սուբկիրքին մեջ, որ ինք հավատացյալը լալեն առաջ, Հիսուսը ընդունելեն առաջ, ինքը գահալաձեր Հիսուսի եկեղեցին։ Եվ այսօր մենք ունենք մեր մեջը Սարգիս եղբայրը, մեր հայրենագիծը, որ ինքը իր կյանքը բոլորովին փոխվեցավ, երբ Հիսուսի հանդիպեցավ։ Սարգիս այդպես մեկն էր, որ իր անցյալ կյանքին ինքը իր բոլոր ուժը, իր բոլոր զորությունը կհիմնվեր իր անձին վրա միայն, եւ կգարձեր, որ ինքը շատ բաներ կգնարնել իր զորությունով։ Բայց երբ Հիսուսի հանդիպեցավ, իր կյանքը բոլորովին փոխվեցավ։ Բարի եկար Սարգիս, մեզի պատմե, թե ինչ եղավ քո կյանքի մեջ։ Ողջունում եմ ձեզ, Սարգիս ջան, ողջունում եմ սիրելի հայրենակիցներ։ Երկու բառով կուզեմ ձեր հարցին պատասխանել, լինելով քրիստոնյա հիմիկվա եւ առաջներում աշխարհային կյանքով ապրելով որպես մի մահկանացու մարդ, ապրում եմ իմ աշխարհային կյանքով, մեղավոր կյանքով, ոչ թե հասարակ ժողովրդի նման, այլ ավելի, ինչպես ասած, հանցագործ կյանքի աշխարհում ապրող, անգամ նաև ազատազրկման վայրերում գտնվելով։ Եվ ես զգում էի, որ ինչ որ մի բան իմ կյանքում չի երիքում։ Ես կարծում էի, ամեն հարցում որ գնում էինք, խոսակցություն, հարց, գործ եւալ, ես միշտ կարծել եմ, որ ես ամենազորն եմ, միշտ կարծել եմ, ես ինքս իմ ուժերով կարող եմ բոլոր հարցերը լուծել։ Ինչպես բոլոր ժողովուրդը, այնպես էլ ես, առաքելական եկեղեցիներ գնացող, ճիշտ է, Աստուն հավատացող, բայց ոչ թե քրիստոնյա ձևով, ոչ թե այսպես հիմա ոնց որ ես եմ հավատում եւ ճաշակում տիրոջ քաղցրությունը, այլ ինչպես սովորական մարդիկ հավատացել եմ, եկեղեցիներ եմ գնացել, մոմեր եմ վառել եւ այլ եւ այլ, անգամ դաժե կարող եմ ասել, միշտ աղոթել եմ այսպես. Տեր Աստված, Մայրամ Աստվածածին, Սուրբ Սարգիս օգնիր, գործերս բժշկիր եւ այլ եւ այլ, բայց առանց իմանալու, որ կարելի է աղոթել Աստուն, կարելի է աղոթքի պատասխան ստանալ, կարելի է ճաշակել նրա քաղցրությունը եւ 10 տարիներ շարունակ իմ կինս աղոցել է իմ համար, որ ես ապաշխարեմ, այսպես ասած, մարդ դառնամ, դարձի կամ ճանաչեմ մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ երկու բառով կուզեմ ասել, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, տիրոջ հետ ապրելը շատ քաղցր բան է։ Խնդրեմ բոլորը դարձի գաք, մեր ճշմարիտ Աստուն ճանաչեք, եւ կուզեմ ասել, Հիսուս Քրիստոս մեր համար մահացավ, որ մենք հավիտենական կյանք ունենանք եւ այլ ավելին ունենանք։ Ու այսօր խնդրեմ բոլորիդ, որ բոլորը հասկանաք, որ ապրել պետք չէ մեր կամքով, այլ պետք է փնտրել Տիրոջ կամքը, Աստու կամքը, այսինքն մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի կամքը, որովհետեւ նրա կամքը բարին է, հաճելին է եւ կատարյալն է։ Եվ այսպես երկու բառով, ինչ որ կարողացա, կուզենամ հարց ունիմ դալու Սարգիս ջան, երբ գսես հանցագործ աշխարհի մեջ Գաբրիել, մի քիչ բացատրե ինչս էլ անի գա եւ մանավանդ այդ վիճակին մեջ ինչպես դուն հասկացար, թե Հիսուս ինչ որ ասում է հիմա քաղցր է, ինչպես հասկացակ այս բանը։ Մեմը մեր սիրելիներուն, ասա ինչ պատահեցավ այսպես, որ մեկ անգամ են ձեր ապրած կյանքը, ապրելա գերբը փոխվեցավ, ինչ բաներով կսպաղվեիք, հիմա ինչ բաներով կսպաղվիք։ Երկու բառով ասեմ, ինչպես հանցագործ կյանքով ապրող մարդը ինչով պետք է զբաղվի, Սարգիս ջան։ Ընդհանրապես, ինչպես միշտ, զենքը կողքից դրած, ստերնդեր գնալ, սրան նրան նեղացնելով, հարցեր լուծելով, իբրև թե մենք ամենակարողն ենք, իբրև թե մենք ամեն ինչ կարող ենք անել, իբրև մեզանից վերել մարդ չկա, մենք ենք, մեր շրջապատը, մեր ընկերները, ինքեւ անգամ քաղաքից քաղաք զանգահարել, մի բան խնդրել, մի հարց լուծել, բայց եկավ այն պահը, որ դեկինս եկեղեցի հաճախում էր երեխաներիս հետ, եկավ մի պահ, որ ինձ միշտ ասում էին, «Արի գնանք, արի գնանք, տես ինչ լավ է, լավ երկիր է, լավ մտնոլորտ է, լավ ժողովուրդ են, բոլորը բարի են»։ Ասում էին, «Գնում եք, գնացեք, ինձ հետ ինչ գործ ունեք, ես ձեզ թույլ եմ տալիս, ես ձեզ չեմ ասում մի գնացեք, գնացեք Աստուն, ճշմարիտ Աստու հետ ապրելը շատ լավ բան է, ես հավատում եմ Աստուն, բայց ոչ թե խորապես, ոնց որ հիմա, ես այն վաղ գիտեի, Աստված կա, փառք Աստու, վերջ, ինչ գիտեի ես, գիտեի Սուրբ Գիրք կա, բայց չգիտեի նրա մեջ ինչ է գրված, գիտեի Հիսուս Քրիստոսը մեր համար խաչվել է, բայց ինչի է խաչվել, իսկ որոշ ժամանակ հետո մի օր ինստինքյան երեկոյան երեխաներին ասեցի, ցանկություն ունեմ ձեզ հետ գալ եկեղեցի»։ Անգամ երեխաները զարմացան, «Պապա լուրջ ես ասում»։ Ասի, «Հա, ուզում եմ գամ եկեղեցի»։
Գալիս եմ եկեղեցի, մեքենան կանգնացնում ենք, իշտ ենք եկեղեցի, կինս ասում այդրա զենքը գոնե հանի վրա, իսկ թամոթա, ասում եմ ուզում էիդ գայի, եկել եմ, հիմի ոնց կգնամ իմ գործնան, քո գործը չի, զենքերով անգամ մտել եմ պաշտանմունքի այդ ծառայությանը, որտեղ հավաքված են աստու սուրբերը, ես դա հիմա եմ հասկանում, որ մենք բոլորս, ով որ Տիրոջը ճանաչել է, ով որ ապաշխարել է, մենք բոլորս աստու սուրբերն ենք, քանի որ մեր աստված սուրբ է և ուզում է, որ նրան հավատացողներն էլ սուրբ լինեն։ Եվ այսպես Սարգիսյան մասնակցեցի պաշտանմունքի, հաճելի մթնոլորտ, երկու ժամ, հովիվը քարոզում է, ժողովուրդը բոլորը սիրալից, հարգալից, մեկը մյուսի հանդեպ, քաղցր խոսքեր, քուր եղբայրներով դիմել, նույնպես ոնց որ ուրիշ մոլորակ ընկածելնես, միթե հնարավոր այսքան բարի մարդ տեսնել միանգամից միտեղ հավաքված։ Լավ է, օրը լավ անցավ, շատ լավ էր, փառքասու, ընդեղի եղբայրների հետ ծանոթացա, երկրորդ անգամ էլ ցանկություն հայտնեցի գալու, ահա տեսնում չէ, այստեղ նորմալ բան է, սա ճշմարիտ այնտեղն է, որ ինձի պետք է, որ իմ կյանքում ինձ չէր հերիքում։ Եվ սկսեցի հաճախել և զգացի, որ կակրաս սա ինձ պետք է, որը ես իմ կյանքում չունեմ։ Ճանաչեցի մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ապաշխարեցի, կյանքս 180 աստիճանի պես բոլորը փոխվեց, իհարկե չեմ ասում արկագոլիկի պես խմող եմ եղել, բայց առիթից խմելել եմ, վերացավ այդ ամեն ինձանից խմելը, ծխելը, հայուելը, մեկը մյուսի նկատմամբ կռիվ անելը, մեկը մյուսի նկատմամբ տրամադրվել, որ չէ, դու ինձ արեցիր, լ կամ դես ես քեզ ինչ եմ անելու, կամ վաղ ես ինչ ժամին գգաս, ես ինչ տեղը, ես քո հարցերդ բնի լուծեմ։ Ոչ, Տերը ինձ սովորացրեց, որ պետք է սիրել, պետք է հնազանդվել, պետք է խոնար լինել, և ոտենց իմ կյանքը փոխվեց 180 աստիճան, և եթե կարելի է երկու բառով կուզեմ մեր հայ ժողովրդին կոչ անել, ով իր մեջ Աստված չունի, ես խնդրեմ դառնաք Տիրոջը, ապաշխարեք Տիրոջը, մեր Հիսուս Քրիստոսին ընդունեք ձեզ անձնական Տեր ու Փրկիչ, որովհետև միայն նրանով է փրկությունը և հավիտենական կյանքը։ Այս աշխարհի մեջ մենք ոչ մի բան ենք, առանց Տիրոջ մենք ոչ մի բան ենք, աշխարհային մարդը ապրում է մեռնելու համար, որովհետև ապրում ես, գիտես, վաղը մեռնելու ես, վերջացավ գնաց, բայց մենք հավատացյալներս, որը ճանաչել ենք մեր Տիրոջը, դարձի ենք եկել, մենք մեռնում ենք ապրելու համար։ Ես ցանկանամ բոլորին, ով Աստված ունի իր մեջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսին դառնա, և դա է ճշմարիտը, դա է կյանքը, դա է ճանապարհը, այսքան է։ Երորդ են շնորհակալ եմ, սիրելիներ, լսեցիք ասած խոսքը, եկեց մեր սիրելի եղբորը Բեռնով, թող Աստված իսկապես այդ խոսքերը հասցնե ձեզի, բացեք ձեր սրդերը, ամենեն վատ վիճակի մեջ եղողները նույնիսկ Աստված պատրաստ է իրենց դալու երկնայինը, դերորդ է ձեզ ցտեսությունը։